Իսկ դու գիտես որն է մեքենայի քիթը։ Այսօր քեզ ցույց եմ տալու։ Մեքենայի պարագայում քիթը համարվում է զասլյոնկան կամ օդի փականը։ Եվ ինչպես մարդու քիթն է շատ կարևոր ֆունկցիա կատարում մարդու օրգանիզմում, այդպես էլ զասլյոնկան շատ կարևոր նշանակություն ունի մեքենայի համար։ Օրինակ, երբ դու գրիպ ես, կկարողանաս երկար ճանապարհ վազել։ Իհարկե ոչ։ Այդ նույն process-ը կատարվում է, երբ մեքենայի զասլյոնկան կեղտոտ վիճակում է, այդ ժամանակ հազարավոր խնդիրներ են առաջանում մեքենայի վրա։ Մեքենան սկսում է կտրտել, մեքենան սկսում է քաշի ծնկնել, եւ այդ ամենը զասլյոնկան կեղտոտ լինելու պատճառով։ Եվ սա վերաբերվում է ոչ միայն հիբրիդ մեքենաներին, այլ բոլոր մեքենաներին առհասարակ։ Եթե ձեր մեքենայի զասլյոնկայի մաքրությանը չեք հետևել, ապա հորդորում ենք ձեզ սկսեք հետևել։ Օրինակ Toyota-ի ու Lexus-ի պարագայում զասլյոնկան մաքրելուց հետո որևէ այլ միջամտության կարիք չկա, մեքենան ինքը իրենով ադապտացվում է։ Եթե կունենաք զասլյոնկան մաքրելու հետ կապված կամ ընդհանրապես իմ բարձրացրած թեմայով որևէ հարց, ապա կարող եք մեզ դիմել, Հիբրիդ Արմենիան միշտ ձեր կողքին է, ձեր հիբրիդ մեքենաների սպասարկման հետ կապված ցանկացած հարցով կարող եք դիմել մեզ։